Ժամանակներ ակնկալող երկրների շարքում։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Գեգամ Մանուկյան։ Արտակ Մանուկյանին շատերը երկար ժամանակ ճանաչում են իբրև փորձագետ հասարակական ոլորտում, հասարակական կառույցներում, հատկապես մեկ անձից գնումների հարցով և երկիր մեդիա հեռուստաընկերության իմ աշխատանքային փորձի ժամանակ շատ հաճախ հյուրընկալել են։ Հիմա համացանցում Արտակ Մանուկյան մեկ անձից գնում, որ փնտրեցին նոր, առաջինը 2016 թվական փետրվար 2 Transparency Agent երկիր մեդիա հեռուստաընկերության դիտակետում հաղորդման ընթացքում Արտակ Մանուկյանի հարցազրույցներ, շատ բովանդակալից քննադատում էր օրվա իշխանություններին մեկ անձից գնումներ կատարելու և մի մանտանշում էր ասում, պրակտիկայում մեկ անձից գնումը նախապատվելի ընթացակարգ է մեր իրականությունում, մինչդեռ այն պետք է իրականացվեր միայն բացառիկ դեպքերում, որտեղ մեկ անձից գնումները կոռուպցիոն ռիսկ են պարունակում և տարիներ շարունակ այդվում երկիր մեդիա, այդվում հասարակական սեկտոր պայքարել քննադատել է։ 2018-ից Արտակ Մանուկյան ազգային ժողովի պատգամավոր է, իշխող խմբակցությունից 3 տարի եղել է պատգամավոր, բայց ես չեմ հիշում որևէ հրապարակային ելույթ, եթե սխալվում եմ, խնդրեմ ուղղել, որ Արտակ Մանուկյանը քննադատեր իր իսկ ուժի, քաղաքական ուժի կառավարության գործունեությունը։ Ենթադրենք, որ 2018-ին վարչապետի աշխատակազմում 94 մեկ անդից գնում է եղել, 2019-ին 215, 2020-ին 179, կամ հրատապ կարգով մեկ անդից գնում 2017-ին եղել է 1, բայց 2019-ին արդեն 55, և մեկ անդից գնումը այլևս դարել է արատավոր պրակտիկա անցնող 3 տարիներին Հայաստանի կառավարության գործունեության մեջ, մնացածը ելույթում կանդրադառնամ երևի։ Խնդրեմ, պարոն Մանուկյան, չի միացած ժամս որ ասում։ Հարց չհնչեց։ Հա, հնչել է, միանա որ ասում։ Օքեյ, շնորհակալություն պարոն Մանուկյան իմ համեստ ներդրումը կարևորելու և բարձրաձայնելու համար, իրապես շնորհակալ եմ։ Ինչ վերաբերում է մեկ անձից ձեռբերումներին և իմ հրապարակային այս մասով մոտեցումներին, դրանք չեն կարող փոխվել, որտեղ մեկ անձից ձեռբերումը, իհարկե մենք կարող ենք ֆորմալ առումով մրցակցային իրավիճակ էլ ունենանք, որտեղ ևս էլի կոռուպցիոն ռիսկեր լինեն, բայց մեկ անձի ձեռբերումը ունի մի առանձնահատկություն, այս սա ավելի հակվածություն կա այստեղ կոռուպցիոն ռիսկերի և այ անհրաժեշտությունը, որ կիրառվել է մեկ անձի գնման ընթացակարգ, սա ավելի շատ պատվիրատուի դիրույթում է, այսինքն պատվիրատուն ըստ էության հանրությանը պետք է հիմնավորի, որ այլ ընթացակարգի կիրառությունը չի եղել կամ հնարավոր չի դարել, դրա համար նա դիմել է մեկ անձից գնումների ձեռբերումների։ Ես, դուք նշում եք, ասում եք, որ 3 տարի է ես պատգամավոր եմ եղել, էական չի, բայց ասեմ, որ չէի կարող 3 տարի պատգամավոր լինել, որտեղ ես 2019 թվականի հունվարից եմ ըստեյության ստանձնել, հետո ես ոնց որ թե դեռևս մենք գտնում ենք 2021 թվականի տիրույթում, բայց այնուհանդերձ դրանում չի այստեղ հարցի իմ կարծիքով բովանդակային կետը։ Հիմա դուք ասում եք, ինչի ես հրապարակային ելույթներ կամ ուսումնասիրություններ չեմ արել։ Պատասխանը իմ կարծիքով շատ պարզ է, որովհետև ես այդ պարագայում նաև քաղաքական որոշակի թիմի ներկայացուցիչ եմ եղել, և այդ նման կարգի վերլուծությունները դրանք պետք է իրականացվեն հնարավորինս անկախ փորձագետների կողմից։ Հակառակ դեպքում, եթե ես հիմա թվերով, օրինակ, որ հիշեցնեմ, ի դեպ իմ թվերը դուք կարող եք գնալ ստուգել, հա, ես վերջերս փորձեցի ուսումնասիրել 4%-ային կետով, ըստ էության, եթե մենք 2021 թվականի, օրինակ, հոկտեմբերի 27-ի դրությամբ կամ 21-ի դրությամբ փորձենք ուսումնասիրել նախկինի հետ ոչ մեկ անձից գնումների մոտեցումները, 4%-ային կետով նվազեցում կա։ Հիմա եթե ես սա ասեի որպես պատգամավոր, դուք կարող եք ասել, այդ ձեր անարժարությունը և այլն, այստեղ խնդիրներ եմ տեսնում, դրա համար ես հնարավորինս փորձել եմ այդ դաշտը թողեմ անկախ փորձագետներին, ակնկալելով, որ այն բացը, որը որ ես կարողացել եմ տարիներ շարունակ իմ վերլուծություններով ներկայացնեմ, կփակվի այլ անկախ փորձագետների կողմից։ Շնորհակալություն։ Խնդրեմ, արձագանք։ Գիտեք, շատ կարևոր հարց բարձրացրիք, Տիկին Հերիկնազը այստեղ չի, Transparency-ի երկար ժամանակվա ղեկավարը, որտեղ դուք եք աշխատել, գիտեք, ամբողջ հարցը հետևյալն է, 2018-ից հետո մեր երկրում մի վտանգավոր բան եղավ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների մեծ մասը
իշխող խմբակցության կողմից եկավ խորհրդարան եւ հանրային վերահսկողություն իշխանության սկսեց բացակայել երկրի մեդիայի օրինակով եմ ասում 3 տարի մենք մոմի լույսով մարդ էինք մանգալից հասարակական սեկտորից ով խոսեր մեկանդից գնումների արատավոր երևույթների մասին ելույթում կասեմ համաձայն չեմ վարչապետի աշխատակազմի անկախության օրվա տոնակատարությունների ինչ կարիք ուներ մեկանդից բայց դա արդեն ձեզ ուղղված Ես շատ եմ գնահատում ձեր դիրքորոշումը, ես դրա համար կփորձեմ նաև չնայած ինձ ուղղակիորեն հարց չկա, բայց ես փորձեմ մի կետ ավելացնեմ։ Տեսեք, դուք նշեցիք, ասացիք, որ ես նաև նշել եմ, որ կարծես թե եթե մենք ուսումնասիրում ենք մոտավորապես 40-ից 50% տարբեր ժամանակաշրջաններում մեկ անձից գնումներ է, եւ սա խորքային խնդիր է, խորքային խնդիր է, ցավոք խորքային խնդիր է նույնիսկ հիմա։ Փորձեմ բացատրեմ, որ ավելի պարզ լինի։ Տեսեք, երբ որ մեր բուհական համակարգերը չեն ձևավորվում այն հանրային, այսպես ասած, հանրային ֆինանսիստների նկատմամբ պահանջներ, այսինքն չկան այն կադրերը, որոնք միանգամից կհամալրեն եւ կունենան բավական համանման գիտելիքներ, ու պատկերավոր ասած, մի համայնքապետարանում մարդիկ են, որոնք որ իրականացնում են գերման ընթացակարգեր, ատեստավորվում են, ունեն համապատասխան որակավորում, բայց ծանոթ չեն արտիմիտումներին, ապա մեկ անձից գնումները բավականաչափ նրանց համար ընդունելի տարբերակ է, ինչի որովհետև այլ գործիքակազմեր կիրառելը հավելյալ գիտելիքներ է պետք։ Եվ սա մի կոմպոնենտն է, այսինքն կարողությունների բարձրացման խնդիր ունենք, եւ երկրորդ կոմպոնենտը, եթե մենք այս առումով ուսումնասիրենք, նաեւ պլանավորման եւ կարիքի ոչ պատշաճ գնահատումներն է։ Ես անձամբ քանի որ երբ որ պատգամավոր ըստեյության դաթարացի պատգամավոր լինելը եւ փորձագետ մի աշխատանքային խմբի մասնակցել եմ ներկայումս տեղյակ եմ որ բավականաչափ այդ մասով օրենսդրական փոփոխությունների նախագիծ կա հուսով եմ այն խնդիրը որը որ տարիներ շարունակ եղել է նաեւ ձեր գործում մոնիտորինգի եւ միջամտության առաջարկությունների տեսքով շնորհիվ հնարավոր կլինի կանոնակարգել շնորհակալ եմ Ագնեսա Խամարյան Շնորհակալություն, պարոն Մանուկյան, շարունակելով ՀԿ սեկտորում աշխատած լինելու այդ հանգամանքի թեմա